Ողջույն Factor TV-ի հյուրը Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավար Էդմոն Մարոկյանն է, բարձրաց պարոն Մարոկյան։ Վերջին շաբաթների իրադարձությունները մի քանիսն են, կխնդրեմ մեծ պատկերը նկարագրենք, հա, Բրյուսելյան հանդիպում, որը ուղեկցուեց ոչ միայն խոսքային սպառնալիքներով, նաև կոշտ հայտարարություններով Մոսկվա, Բաքու, նաև կրակոցներով սահմաններին, իսկ վարչապետը ավելի կոնկրետացնում էր Բրյուսելի թեման, ասելով Եմեն ԱՄՆ-ն պատրաստ Հայաստանը օգնել ստեղծյալ օրակարգային մասներ Հայաստանին, որ կարողանանք միլիարդներ աշխատել սրանարա ձերքին, չնայենք ընդհանրապես ներկա իրավիճակը Հայաստանի Հանրապետության, որում հայտնվել ենք, հա, արևմուտք, հյուսիս, արևելք, միգուցե նաև հարավ, ինչի մասին է վկայում, որտեղ են գտնվում, պարոն Մարգարյան։ Շատ բան լայն բազմաշերտ հարց եք տալիս։ Շատերը կերազեն այս հարցի մասին։ Վերջից գերելի կամ գիտեք, մենք գտնվում ենք մի իրավիճակում, որ ամբողջ աշխարհում կա նախ մրցակցություն, արևելք, արևմուտք, ձեր ասած հյուսիս, հարավ, ոնց ուզում եք դրան անունը դրեք, ձևակերպեք, եւ մեծ հաշվով նաեւ պետք է հասկանալ, որ տեսեք, ձևակերպումներ կա, չէ՞, հիբրիդային պատերազմ է տեղի ունենում աշխարհում, երրորդ համաշխարհային պատերազմն է ընթացքի մեջ է, բայց ինքը նախորդ, այսինքն երկրորդ համաշխարհային պատերազմի նման չէ, բան։ Այս բոլոր ձևակերպումները ճիշտ են եւ սխալ չեն։ Եվ Հայաստանի Հանրապետությունը, հարավային Կովկասի տարածաշրջանը գտնվում է այդ մրցակցության ինչ որ մի կիզակետում, այսինքն հենց կիզակետը մենք չենք, բայց կիզակետում ինչ որ կատարվում է, որը ռուս-ուկրաինական պատերազմն է, եւ արևմուտք Ռուսաստանի Դաշնություն եւ Ռուսաստանի Դաշնության աջակից երկրների, հա, խումբը, այսինքն այս մրցակցության մեջ հարավային Կովկասում նույն մրցակցությունը տեղի է ունենում, եւ սա անզեն աչքով էլ երևում է։ Գալով արդեն Բրյուսելյան հանդիպմանը, պետք է ասեմ, որ ես առանձին խոսել եմ սրա մասին, որ մենք ըստ էության ինչ որ ակնկալում ենք, դա էլ ստացել ենք, խոսքը գնում է իրական ակնկալիքների մասին, ոչ պատրանքային, ցանկալին իրականության տեղ դնելու։ Եվ Եվրոմիությունը եւ Միացյալ Նահանգները պատրաստ են Հայաստանի Հանրապետության հետ շարունակել աշխատելը, հարաբերությունները ավելի սերտացնել, եւ ես մի քանի օր առաջ հիշել էի այն հայտնի սկզբունքը, ավելի դիմաց սկզբունքը, որ կար Արևելյան գործընկերության, Հայաստանի Եվրոպական ասոցիացիան գործընթացի շրջանակներում։ Այսինքն, կողմը անում է ավելի շատ ռեֆորմներ, ստանում է ավելի շատ աջակցություն։ Չի անում շատ ռեֆորմները, չի ստանում այդ շատ աջակցությունը, ստանում է այնքան, որքան որ ստանում է։ Եվ այս պարագայում որևէ ինչ որ զարմանալի, որևէ ինչ որ բան չկա։ Եկեք պատճառներից խոսենք։ Իհարկե Մոսկվան ինչ էլ տեղի ունենա, իր դեմը դա համարելու, բայց Ադրբեջանի արձագանքն է հետաքրքիր, ինձ մեկուսացնում եք։ Կխնդրեմ նշեք, քանի որ նաև դուք դիվանագիտական շփումներում եք երկար ժամանակ ներգրաված, ինչու ԱՄՆ Եմեն որոշում կայացրին միակողմանի Հայաստանի հետ նման գործակցություն ծավալել, տնտեսության տարբեր օրակարգեր կան։ Գիտեք այս հարցը ինչով է կարևոր, որովհետև Հայաստանից նրանց մեղադրում են, ասում են՝ դուք օրինակ Պրահայի հայտարարության հովանավորներն եք կամ նախաձեռնողներն եք, ունեք պարտականություն Հայաստանի նկատմամբ։ Լավ, Լեռնային Ղարաբաղը գրավեց Ադրբեջանը, ասացիք ռուսներն են այնտեղ, մենք կապ չունենք կամ քիչ կապ ունենք։ Հիմա ձեր պատասխանատվությունը Հայաստանի նկատմամբ ո՞րն է։ Սա էր այդ պատասխանատվությունը, պարոն Մարոկյան, որ մենք աջակցենք ձեր կարողությունները մեծացնել։ Եթե փորձարվի սրանով, ոնց ասեմ, սվաղել կամ քողարկել, փակել այն պատասխանատվությունը, որ ստանձնել են արևմտյան հարթակները, դա շատ վատ է, շատ կլինի։ Ես կտարանջատեի դրան, որովհետև Հայաստանի տնտեսական զարգացման վերաբերյալ ըստ էության պաշտոնական պարտավորություն եւ դիվերսիֆիկացիայի մասով, դիմակայունության բարձրացման մասով ստանձնել է Եվրոմիությունը դեռևս 21 թվականի խորհրդանական արտահերթ խորհրդանական ընտրությունից անմիջապես հետո, երբ որ հայտարարվել է, որ Հայաստանի Հանրապետությունը մենք կտրամադրենք 2.6 միլիարդ եվրոյի աջակցություն, եւ այնտեղ կար կոմպոնենտ Սյունիքի մարզի դիմակայունության վերաբերյալ։ Հիշում եք, երբ որ տեղի ունեցել Սյունիքի հայտնի դեպքերը, Սևլեջի հետ կապված Իշխանասարի եւ այս մասով, այսինքն դեռ չկար Պրագայի հայտարարությունը, այդ
պատասխանությունը ստանձնվել է Հայաստանի մասով։ Կապ չունեն, այսինքն մեկը։ Ես կտանջատեի, այո, փորձե ավելու կապել, որ շատ բան չուզենք իրենցից, բայց պետք է մենք թույլ չտանք, որ դրանք կապվեն, որովհետև քաղաքական պարտավորությունը մի բան է, տնտեսականը մի բան է, անվտանգային մասով, եթե որևէ բան ասում եմ, դա այլ բան է։ Ինչ հրաբերում է Միացյալ Նահանգներին, ապա ես նույն կերպ կասեի Միացյալ Նահանգների մասով։ Ինչու է Ադրբեջանը դա ասում, որովհետև Ադրբեջանը կարողանում է շատ լավ վաճառել արևմուտքի վրա այն, ինչը ապրանք չէ, դարձնելով ապրանք, վաճառվող ապրանք։ Տեսեք, ընդհանրապես ով էր ասել, որ արևմուտքը Ադրբեջանի հետ եւ Հայաստանի հետ պետք է համարժեքորեն հարաբերվի, նույն փաթեթի մեջ դիտարկի մեզ, եւ օրինակ նույն օրը հրավիրի ինչ-որ հանդիպման կամ նույն կերպ ինչ-որ փաթեթներ առաջարկի, որովհետեւ Ադրբեջանի տնտեսական զարգացումը, Ադրբեջանի հնարավորությունները, Ադրբեջանի նավթային եւ նաեւ ոչ բլոկադայի մեջ լինելը, հա, բոլոր իմաստներով ծով ունենալը, հա, որևէ կերպ համեմատելի չէ Հայաստանի Հանրապետության հետ։ Դրաաբար Ադրբեջանի այդ հայտարարությունները, որ տեղի ունենում ոչ թափանցիկ, ոչ ներառական գործընթաց, որը տարածաշրջանը կլարի, չգիտեմ ինչ կանի, մի հատ էլ Թուրքիայի ԱԳՆ-ն է նման հայտարարություն անում, հետո Ռուսաստանի ԱԳՆ-ն է նման հայտարարություն անում, կոնկրետ դուք Ադրբեջանի մասով եք խոսում, ես ասում եմ, որ Ադրբեջանը սա սարքեց փաթեթ եւ վաճառեց արևմուտքի վրա, ստացավ Բլինկենի եւ Ուրսուլա ֆոն դեր Լայենի զանգերը, հավաստիացումները, որ սա ձեր դեմ չի, մի անհանգստացեք, մենք ձեր դրամագործակցենք, մի բան էլ Ալիևը հաթաթ հայր տալիս Բլինքերի հետ խոսակցության ժամանակ, որ դուք մեր լրագրողների, մեր իմարտիրանքների, մեր երկու իմարտիրանքների մասին մեզ մի ասեք, որովհետև դա լոկալ չէ կարող դիտարկել, դա գլոբալ հարց է։ Այ օրինակ Ջուլիան Ասանջը հետապնդվում է երկար տարիներ եւ դուք պահանջում եք նրա արտահանձնումը Միացյալ Թագավորությունից, որից հետո էր կորանցել պաշտոնական դատապարտող նոտային հեղում Նիդերլանդների Թագավորությանը, որ էկոլոգիական ակտիվիստ Գրետա Թունբերգը ձերբակալվել է Նիդերլանդներում։ Այսինքն, այս աբսուրդը ինչի մասին է, նայեք, երբ որ արևմուտքը աչքափակում Ադրբեջանի վայրագ լինելու նկատմամբ, երբ որ արևմուտքը աչքափակում, որ կա դիկտատոր լիդեր ընտեղ, եւ այդ նույն ստանդարտը, որը որ կիրառում են օրինակ Ռուսաստանի պարագայում, չեն կիրառում Ադրբեջանի պարագայում, նրանք թույլ են տալիս անազնվություն, անսկզբունքայնություն, որի պատճառով Ալիևի պես դիկտատորը տեսնում է, որ թեզ մարդիկ անսկզբունքային են, սկզբունք չունեն։ Օրինակ Պուտինի վերընտրման ժամանակ ձեր են առնում, օրինակ Շարլ Միշելը ձեր առնում, բան ասում է, գերեկրում չկա անդիմություն, չկա կոռուպցիա, չկա ընտրություն, հա, բայց նույն միաժամանակ զանգում է Ալիևին, եւ այնտեղ չկա ընտրություն, չկա կոռուպցիա, չկա անդիմություն, այդ նույն կրիտերիաներով համապատասխանում է, բայց Ալիևին շնորհավորում է 5 տարվա մանդատի առումով, այսինքն այս բանը, այս երկակի ստանդարտները, էլի, սրանք լավ տեղ չեն տանելու, սրանք վարկաբեկում են հենց արևմտյան չափանիշները դրված, եւ դրա համար էլ ամբողջ աշխարհով մեկ տոն են տալիս, հասկանու՞մ եք, տոն են տալիս Ալիևի պես դիկտատորներին, որ դա օգտագործեն։ Եվ ի՞նչ է տեղի ունենում։ Այդ զանգերից հետո լավ, պետք է գոնե մի քանի օր հանգիստ մնային Ադրբեջանում, չէ՞, բայց այդ հենց այդ հանդիպան գիշերը կրակում են Հայաստանի հանրը։ Միգուցե Ադրբեջանը մի տոնավոր կրակում է, որ փորձեն վարկաբեկել այդ զանգերը։ Ադրբեջանը պատահական չի կրակում, Ադրբեջանը մի տոնավոր է կրակում, փորձում է վարկաբեկի, թե չի փորձում վարկաբեկի, այստեղ այլ հարց առաջանում, լավ, Ադրբեջանը փորձում է վարկաբեկի, իսկ Իրանից հզոր այդ տերությունները ի՞նչ են անում, թույլ են տալի օրյան վարկաբեկին։ Այսինքն, այրանք ինչ են անում, որ չվարկաբեկ։ Շատ լավ, հետաքրքիր հարց է։ Դուք եւ ձեր քաղաքական ուժը կաջակցի ընդհանրապես Հայաստանի կառավարության այն նախաձեռնությանը, եթե նրանք, ես խոսում եմ եթեով, ԵՄ-ին անդամակցելու տեխնացուի հայտ ներկայացնեն, այս հարցը կարող է 3 ամիս առաջ ինչ որ ֆանտաստիկ թվալ եւ ինձ ասեք, որտեղից էս հորինը, բայց ես այս հարցը վերցրել եմ Հայաստանի արտգործնախարարի, վարչապետի, ազգային ժողովի նախագահի, տարբեր ակնարկներ, մենք եվրոպական ձգտումներ ունենք, մենք պետք է գնանք Եվրամիության ուղղությամբ, Եվրոպարլամենտի այդ բանաձևից հետո նաեւ Պիտերստաունն ասաց Հայաստանը կարող է անդամակցության հայտ ներկայացնել, այսինքն որոշակի իմաստով կարող է տպավորություն ստեղծվել, որ գնդակը կառավարության դաշտում է որոշում կայացնել, այ եթե նման որոշում լինի, ձեր քաղաքական ուժը ինչ դիրք կգրավի։ Նայեք, այ դուք շատ լավ ձեզ եկեցիք հարց ասելով, որ որոշակի կարող է տպավորություն ստեղծվել, որ գնդակը կառավարության դաշտում է,
Այդ դուք հարցազրույց էիք վարում ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի հետ եւ հարցնում էիք նրան. Հայաստանը կարող է անդամակցել ՆԱՏՕ-ին, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը ձեզ ասում է, դե բարացի չեմ ձեր մեջ բերում, եթե սխալաս եմ, դուք ասեք, ձեզ ասում է։ Հապես ասում է, դռները բաց են, պետք է որոշեք։ Հա, դուք պետք է որոշեք։ Այսինքն էլի տպավորություն ստեղծում այդ հարցազրույցում, որ այ եթե դուք որոշեք եւ դիմեք, մենք ձեզ կընդունենք։ Ճիշտ եմ ասում, թե ոչ։ Դա է տպավորություն։ Կարելի է այդպեսի եզրահանգում անել։ Հիմա ես ձեզ ասեմ հետևյալը։ Լուսարար Հայաստան կուսակցության մասով եք հարցնում, մեր մասով ասեմ, մեր կանոնադրության մեջ գրված է, որ Հայաստանը պետք է ձգտի եւ դառնա եվրոպական միության անդամ։ Դա մեր կանոնադրության դրույթ է։ Բայց դա գրվել է 2015 թվականին եւ մի իրավիճակում, որը որ մենք հիմա չունենք։ Այսինքն եթե կառավարությունը մեր ժողովրդին փաստարկված, հիմնավորված հաշվարկ կներկայացնի առայն, որ մենք դիմում ենք ներկայացնում, դառնում ենք ԵՄ անդամ, միշտ դիմում ենք ներկայացնում, մի 15 տարի չեն կրնում ԵՄ անդամ ու այդ ընթացքում ասենք գրավում են Հայաստանի տարածքների, չգիտեմ, քանի տոկոսը։ Եվ անվտանգային երաշխիքներ կան դրա հետ կապված, հա? Դա քննարկելի է, բայց եթե դա ձեր ասած հարցի նմանա, որ պատրանք է, այսինքն տպավորություն է ստեղծում, թե գնդակը մեր դաշտում է, բնականաբար դրանով մենք մեզ միայն վնասելու ենք, որովհետև մենք ՍԵՊԱ-ի համաձայնագիրը այս պահին իմպլեմենտացիայի համատեքստում եմ ասում, իրականացման իրա, կյանքի կոչելու, այնքան գործ ունենք անելու, որ ես կլինեի ավելի զուսպ, ես ամբողջությամբ իրականացնեի ՍԵՊԱ-ի համաձայնագիրը, կստանայի վիզայի ազատականացման ծրագիր, պլան, որը Հայաստանը չունի, այդ պլանի իրականացման համար եւս կարող է անցնել 3-ից 4-5 տարի, նայած ինչ ժամանակամեջ, ամենաարագը Վրաստանն է արել ըստ էության, բայց չեմ, եթե որքանով հիշում եմ, որ մի 3 տարի առնվազն դիտվել է։ Կստանայի դա, կսկսեի դա իրականացնել ռեֆորմների համատեքստում, եւ այդ ժամանակը ես կշահեի։ Զուսպ չի Հայաստանի կառավարությունը հիմա այդ հարցով։ Հայաստանի կառավարությունը շատ զուսպ է։ Հայաստանի կառավարությունը որևէ Չէ, նկատի ունեմ նաեւ հայտարարությունները, պաշտոնական հայտարարությունները, գիտեք, հայտարարություններին մի նայեք։ Հազգային Մայրա Զախարովայի հայտարարությունները կամ այն օր մեկնաբանում, մեծ զուսպ։ Դուք Պեսկովի հայտարարությունները նայեք։ Դե նա քիչ է խոսում։ Դե գիտեք ինչ նա բանը, քիչ է խոսում եւ այլ ձեւի է խոսում։ Ուզում եմ ասեմ, գործողություններով նայեք այդ ամեն ինչ։ Ուրեմն Հայաստանի կառավարությունը զուսպ է, գործողություններով զուսպ է։ Հայտարարություններով միգուցե ոչ։ Մարիա Զախարովան կամ Ռուսաստանը գործողություններով զուսպ են, գործողություններով զուսպ են։ Հայտարարություններով զուսպ է Մարիա Զախարովան, ոչ։ Հետեաբար դուք նայեք փաստով, թե ինչա կատարվում։ Այսինքն ես այս ամեն ինչի մեջ որպես քաղաքական գործիչ, որպես որոշակի արտաքին հարաբերությունների փորձնեցող մարդ, ես դիտարկում եմ մեր շահերը։ Ինչ ենք ստանում։ Հենց ինձ հիմնավոր ներկայացրի մենք ինչ ենք ստանում, ես ասեմ ինչ ենք անում ուրեմն։ Այս պահին ես տեսնում եմ հետևյալը, որ այս պահին չեն կարող տեխնացու դառնալ ձեր գնահատմամբ։ Տեխնացու դառնալ ոչ։ Կարող ենք դիմել, այսինքն դիմել հիմա կարող ենք ՆԱՏՕ դիմել, կարող ենք ԵՄ դիմել։ Դե ամեն ինչի կարելի։ Հա, հա, Հիսուս Քրիստոսին կարելի։ Նայեք, դարձը տղայի մասն է։ Նայեք, տղաս որ դեռ շատ փոքր էր, հիշում եմ, ասում էր պապ, կարող ենք գնալ, չգիտեմ ուր, ասում եմ տղա ջան, կարող ենք, այլ հարց է, ես ուզում եմ, որ քեզ տանեմ այդ տեղը, դա չէ։ Հիմա դուք ասում եք Հայաստանը կարող է դիմել։ Կարող է ես նկատի ունեմ։ Երևույթն ասում եք կարող եք դիմել։ Երևույթն ուզում եմ ես ներգրավի անդամ դարձնել։ Ուզում է թե չի ուզում։ Այսինքն նայեք, տեսեք, հարցը այլ երանգ ունի։ Ռուսաստանի դիրքերի, այսպես ասենք, խնդիրն է հարավային Կովկասում, եւ ինչքան քիչ Ռուսաստան որևէ տեղ մոլորակի վրա, այնքան լավ արևմուտքի համար։ Եթե Հայաստանը դառնա ԵՄ անդամակցության թեկնածու, շատ լավ եք ձևակերպում, Ռոբերտ, շատ եմ սիրում ձեր ձևակերպումը։ Շնորհակալ եմ։ Իսկ ինձ ինչ հետաքրքիր է, թե ինչն արևմուտքի համար լավ։ Չէ, դա նկատի ունեմ, որոշումների կայացման արագության վրա կարող է ազդել։ Ինչն է լավ Հայաստանի հանրապետության համար։ Եթե Հայաստանի հանրապետության համար լավ լինի, որ մենք BRICS-ի անդամ դառնանք, ինչը ես հիմա մտածում եմ, մեր թիմում քննարկում ենք մենք կուսակցությունում, որ այս պահին ռեգիոնալ աճող այլ բաներ էլ կան, ասենք ԵՄ-ն էլ ենք քննարկում, նաև BRICS կա, չէ՞։ Կարող ենք որոշել BRICS-ին ենք դիմում։ Ուզում ասել այդ հարցը, թե ո՞մա ինչ է օգուտ։ Ասենք կարող Ռուսաստանին լավա, որ մենք դառնանք Բելարուս-Ռուսաստան միության անդամ, ինչը մենք չենք ուզում, չէ՞։ Արևմուտքը ուզում է, որ մենք այս ամենը մի բան ուզում ենք մենք։ Ինչա պետք։ Չեմ հարցային մասն է, որ կարող է որոշումների կայացման արագությունը այլ լինել Հայաստանի պարագայում նման համատեքստում։
դուք ասում եք այն որ քաղաքական օրինակ տեսեք հետ կան վիզային ազատականացման երկրներ կան որ պլանը իրականացրել են վիզան ազատականացրել է չէ երկրներ կան չեն հասցրել իրականացնել չեն էլ սկսել կամ հա եւ շատ արագ ազատականացրել այսինքն դուք եք ասում որ որոշում եղել է քաղաքական դրանք որ երկրներն են ռոբերտ ջան այն երկրները որոնք ծեծ են գերե կոպիտ ասած ծեծ գերած երկրներին այո արեմուտքը ավելի ասել է լավ արդեն դժվել են իրանք եկեք իրանք ավելի արագ պրոցեդուրան ընդունեն։ Նայեք, ես չեմ ուզում Հայաստանը դժվի, որի արդյունքում մեր վիզաները բաց են։ Դա ինձ թվում է, չեմ ուզում։ Ես չեմ ուզում ընկեր, պարոն։ Ոչ, ես մի 5 անգամ մեզ տարբեր տեղեր պետք է ընդունեն։ Չէ, իրանք չեն համարում, որ ծեծը կերել են, որը լեր արդեն ընդունած կլինեին։ Արդեն մենք վաղուց կլինեինք այդ ձեր ասած տեղերում։ Հետո էստեղ շատ կարևոր հարց կա, նայեք, մեր սպառնալիքները որտեղից են գալիս, Ռոբերտ ջան։ Մեզ ով սպառնում է տարածաշրջանում։ Դե սպառնալիք նայած ինչ մաշտաբ։ Ամենուր ձեր եթերում ասում են, սպառնալիքները որտեղից է գալիս։ Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան, տարածաշրջանի երկրների անուններ են չէ՞ տալիս։ Բայց դու ումից որ սպառնալիք ունես, փոխանակ իրանց հետ փորձես լեզու գտնես, գն մեզ ասենք օվկիանոսից են կողմ լեզու գտնելու, ումից որ սպառնալիք ունես, նրա այդ լեզու չես գտնում, հետո ո՞նց ես կհարցրել։ Այդ ո՞նց որ Ռուսաստանի այդ լեզու գտնենք, ի՞նչ հետ մտածում։ Շատ հանգիստ, ընդհանրապես ավելի հեշտ Ռուսաստանի այդ բան լեզու գտնել, քան որևէ մեկի հետ այս տարածաշրջանում։ Ա եւ Բ դայվ է սարումով ժամանակային ստեղ հարց կա։ Որ ինչի եմ ասում, այ եկեք դա մի հատ մեր SEPA-ն իմպլեմենտացնենք։ Եկեք մի քիչ հանգիստ մեր SEPA-ն իմպլեմենտացնենք։ Ինչի՞ մեր SEPA-ի իմպլեմենտացիան նման ծանր վիճակում է գտնվում, դու գիտե՞ք։ Եկեք իրականացնենք։ Այսինքն մենք մի սնունդը դեռ ծամած, կուլիչ տված, դեռ մարսողության մասին չեմ խոսում, ուզում ենք մեր բերանը մտցնենք ուրիշ ավելի չտեղավորվող սնունդ, հա։ Չէ, նայեք, այլ բանա որ ներքաղաքական առումով, եթե դուք դա ինձ հարցնեք, օրինակ ներքաղաքական առումով, հա, որպես product ինքը շատ լավ վաճառելի թեմա է։ Բայց ես հիմա որպես պետության բան եմ ասում, ես պետության մասին մտածելով եմ ասում։ Ակնարկում եք, որ ԿՊ-ն կարող է դա դարձնել ներքաղաքական օրակարգ։ ԿՊ-ն դեռ չի դա օգտագործում մեծ հաշվով, բայց ներքաղաքական դաշտում դա օգտագործում է այլ ուժերի կողմից։ Որը որ ԿՊ-ն օգտագործի, ես կասեմ, ինքը ինչ նպատակով օգտագործում։ Այս իմաստով կարող եմ շահերից բխումա որպես կուսակցություն, որպես քաղաքական թիմ, ասել են ինչ որ մարդիկ ուզում են լսեն։ Բայց քանի որ մենք գնահատում ենք, որ դա մեր պետության համար կարող այս պահին լավ չի, մենք դա չենք ասում, դժում ենք որպես թիմ, թող ասեն նրանք, ովքեր պետության մասին քիչ են մտածում, իրանց մասին շատ։ Մեր պարագայում այդպես չի եւ մենք դա ապացուցել ենք մեր անցած ճանապարհով։ Հիմա այդ իմաստով շատ հանգիստ, առանց ինչ որ այդպես վայրի վերումների, պետք է այս հարցերը շատ հանգիստ դիտարկել։ Ինչ ենք մենք ստանում, ցանկացած շարժում, որ Հայաստանն անում է, չէ՞, ցանկացած բան։ Ինչ ենք մենք ստանում։ Շատ լավ, պարոն Մարոյան, մենք հայ-ռուսական հարաբերությունից կխոսենք առանձին, բայց մինչև դա, դուք 2020 թվականի դեկտեմբերին պատերազմից հետո, նաև ես ազատության ձեր հարցազրույցն եմ հիշում, մեր գործընկեր Կարլեն Ասլանյանի հետ, ջատագովում եք, որ Հայաստանում եւս մեկ ռուսական ռազմաբազա տեղակայվի, նշում եք, թե դա Սյունիքը դատարկվելուց փրկելու մարզը որպես Հայաստանի ողնաշարք պահելու միակ լուծումն է, եւ այս 3 տարիները, 4 տարիները ձեր գնահատմամբ ապացուցեցին, որ ձեր բանաձևը գործեց, փաստայինը, որ ադրբեջանական բազմաթիվ հարձակումներ տեղի ունեցան, բայց անվտանգային պարտավորությունները չկատարվեցին, եւ նաեւ մարդկանցից գալիս է ինֆորմացիա, որ որոշ տեղերից անգամ դուրս եկան ադրբեջանցիները, եկան նստեցին մեր տարածքներում։ Մի խոսքով, այ երբ որ հետ ա հայացեք անում, ի՞նչ եք ես եք ասում։ Նախ իրականությունը չհամապատասխանող ձևով է հարցը վերարտադրվում։ Մեր առաջարկությունը ըղել է հետեւյալը, որ Հայաստանում կա, ես ուղիղ մեջ բանում եմ այդտեղից, որ Հայաստանում կա մեկ ռազմաբազա, եւ պետք է ռազմաբազան ունի 2 գարնիզոն։ Հա, մեկ Երևանում, մեկ Երևանին, մեկը բան։ Ես առաջարկել եմ նույն ռազմաբազայի գարնիզոնը, մի գարնիզոն տեղափոխել Սյունիքի մարզ, այսինքն սա նոր ռազմաբազայի մասին չի խոսքը գնում, ավելին ես ասել եմ, որ հայ-ռուսական հարաբերությունների իրավապայմանագրային հիմքը հին է, մենք պետք է գնալ թարմացնել, այսինքն այսօրվա իրողությունների հետ համապատասխանեցնել, ինչը 3 տարի անց հիմա խոսում են։ Հիմա ինչ ասում կառավարություն, դրա մասին խոսում։ Որից հետո այս ուղությամբ ոչ մի բան չի արվում, եւ ուղակի հետո ինչ որ բաները, պոստեր են այնտեղ տեղադրվել, ես չգիտեմ ոնց, ինչ, Ռուսաստանի դեսպանն ասում է, վարչապետն է խնդրել, որ տեղադրեն, թող վարչապետը արձագանքի, այդ ժամանակ
մենք եղել ենք խորհրդանում, ես չգիտեմ դա ոնց է տեղի ունեցել։ Այսինքն հիմիկվա դասավորությունը ռուսական զորքի ձեր ասած մեթոդով չի արվել։ Ոչ, ոչ, բացարձակապես։ Այն ինչ որ ես ասել եմ, դա նշանակում է թղթի վրա, հողի վրա պարտականություն, պարտավորություն ստանձնել։ Դուք ինձ հիմա ասում եք, ինչ որ իրավիճակ, որ որևէ մեկը չգիտի իրավակարգավորման հենքը, անգամ բանը վերջերս կառավարության արտասահմանային ժամանակ էր, որ ասվեց, որ որևէ իրական հիմք չկա, թե ներքին հանդում ոնց են գտնվում ռուսները։ Ոյնի պատասխան ՌԴ դեսպանն ասեց, վարչապետի խնդրանքով են գտնվում։ Հիշու՞մ եք։ Նայեք, այս հարցերը չեն արվում միայն խնդրանքով, դրանք արվում են իրավական ճանապարհներով։ Մեր առաջարկը դա է եղել, ես կարծում եմ, որ այս տարածաշրջանում, այլ դեռևս որևէ այլ ընտրանք դրան չի ստեղծվել։ Ռուսական ռազմաբազան։ Չկա, այո, չկա դրան այլ ընտրանք, որովհետև հիմա նայեք, ես չեմ կարող ադրբեջանական նարատիվներ պաշտպանել։ Ես տեսնում եմ, որ ձեր եթերներում, մյուս բոլոր եթերներում մարդիկ կան, ովքեր արևմուտքի տակ, արևմուտքի շարժի տակ ադրբեջանական քարոզիչներ են դրանք, ինչու՞։ Որովհետև ես գիտեմ, որ Ադրբեջանը ցանկանում է, որ Հայաստանում երրորդ երկրների զորքեր չգտնվեն։ Խոսքը գնում է Ռուսաստանի զորքերի մասին։ Եվ որից հետո խոսքը գտնվում է Եվրոպական միության դիտորդական առաքելության մասին։ Զորքեր նաև այլ միավորումներ, զինվորական, կիսազինվորական, դիտարկող, դա Ադրբեջանի պահանջն է։ Ով որ Հայաստանում հայտարարում է, որ պետք է զորքերը դուրս գան Հայաստանից, Հայաստանում չլինի օրինակ այդ ներկայությունը, նրանք ադրբեջանական պահանջներ ուզում բավարարեն։ Ես է հարց եմ տալիս։ Հայաստանը իր կարողություններով եւ տարածաշրջանի մարտավարությունը, մարտաբաներով, չէլինչ, ոնց կը մարտարավերներով, այնքան արդեն հզոր երկիր է, որ ինքը կարողանա այդ խնդիրները կարգավորել, որ գնա Ադրբեջանի այդ մի պահանջն էլ կատարի, թե ոչ։ Բայց կյանքը մի քիչ այլ ատոմականի փակումը, կյանքը որևէ մարդիկ չկատարեցին այս պարտականությունները։ Ղարաբաղի մասով չենք, Ղարաբաղում, նայ, Ղարաբաղում չեն կատարել, Ղարաբաղում չեն կատարել։ Հայաստանում էլ չեն ընդունում, որ չեն կատարել։ Իսկ հիմա իրենց ընդունելով չի։ Նայեք, իսկ այդ խոսակցությունը, այդ քննարկումը, ով է բացում հիմա քննարկի, որ պտեսնենք ընդունում են թե չեն ընդունում։ Մենք ես ասում եմ, հապկին եմ դիմել։ Նայ, ես ասում եմ, դուք հիմա խառնում եք երկու բան, հապկը Հայաստանում զորք չունի։ Ռուսաստանին էլ է անել։ Ես հիմա ասում եմ, որ ինչա պետք մեզ անել։ Մեզ պետք է Ռուսաստանի հետ հարաբերությունները ռեստարտ անել։ Ինչ է սա նշանակում։ Պետք է նստենք, պատկերացնենք դուք Վլադիմիր Վլադիմիրովիչն եք, ես էլ Հայաստանը ներկայացնող մարդ եմ։ Եկեք հակառակ էլի, ես չեն շուտ է տարբերություն չկա։ Եվ այդտեղ հարց է դրվում։ Դուք ով եք մեզ համար հարավային Կովկասում։ Ինչ պարտավորություններ ունենք մեր նկատմամբ, եւ մենք ով ենք ձեզ համար հարավային Կովկասում։ Հասկանում եք, այնպես օթում ասել, բայց փոստը ցույց տվեց, որ չգիտեմ, ինչ չեղավ, ինչ չեղավ, բան, հիմա քանի դեռ թուրքական զորքերը չեն մտել եւ գravelով Շիրակի մարզից կամ մյուս ՌԴ սահմանապազորքերը որ կան, այտե ով եկել, ես փաստ չունեմ, որ ձեզ են պարտավորությունները չեն կատարել։ Չէ, բայց օկուպացիան բարձր։ Որտեւ Սոտ Խոզնավար կամ Սևլիջ հատվածում մենք որևէ փաստաթուղթով ստորագրված ռուսական զորք տեղակայաց չենք եղել։ Եվ ովքեր որ դա ասում են, նրանք սուտ, նրանք սորական ստախոսներ են։ Հիմա հաջորդը գա։ Կնայեք, բայց մեր սահմանի տարբեր հատվածներում տեղակայված են։ Ինչ է տեղակայված։ Հիշում եք, որ պայթեցին Ռուսաստանի զորքերի տեղակայման վայրը, եթե ճիշտ եմ։ Հիշում եմ, դա ի՞նչ էր։ Ես ձեզ հարցնում եմ, դա ի՞նչ էր։ Ինչ որ պատրուլի մեքենայի վրա կրակած բաներ, դա ի՞նչ էր։ Դա այդ օրինակ թող մեկը կանգնի կառավարությունից ու ասի, որ իրենք ստանձնել էին պարտավորություն, ձեր ասած դեպքը եղավ Արտեմիսում, եթե չեմ սխալվում։ Թող մեկը կանգնի ու ասի, իրենք պահում էին Հայաստան-Ադրբեջան սահմանը։ Կա նման փաստաթուղթ։ Բայց ինչով էին զբաղված սահմանի, եթե ոչ պահպանելու նպատակով։ Ես ինչով էին զբաղված։ Ո՞վ էր ընդհանրապես իրանց տարել այնտեղ։ Ես դու գիտեք։ Պամակեմ, բայց ես չգիտեմ։ Որտեվ նայեք, դուք ասում եք բաներ, եւ ես եթերներում քննարկում եմ բաներ, որ ասենք բանը, եթե Ռուսաստանը վատ բարեկամ է, եկեք իրան դարձնենք շատ վատ թշնամի։ Դա քաղաքականություն չի։ Ես ձեզ ուրիշ բան պրոբլեմ չունեք, թազա նոր պրոբլեմներ եք մանգալիս։ Եվ ես իմաստով որ պետք է նստել խոսալ, այսինքն Հայաստանում օքեյ ենք բոլորս, որ Թուրքիայի հետ խոսանք, շատ լավ է որ Ադրբեջանի հետ բանակցենք, խոսանք, լեզու գտնենք, բայց Ռուսաստանի ոչ մի հանդիպան չպետք գնանք, պետք է բոյկոտենք սա, սաղտերից դուրս գանք, չխոսանք ու մեր խնդիրները կլուծվեն։ Եթե սպառնալիքը գալիս է Ռուսաստանից, դու այդ սպառնալիքի դեմը առնում ես որտեղ։ Էստոնիայում։
Pașinian asas ce vedeam, spuneam Putini, iar tmina calțana tece, e tmanistinel, avana. Eu sunt sunem, vorba ce apete că vor și vor vedea viesca arțumem, vor hai asta nia pe cea recavare, parta dichirpo, pe ce masnac ții, te. Meg naha gau, e chidic. Meg naha gau, met caruț, nu scau ce din elente. Este ai impresia asta, sau inaugurația în ce învoroșel vorbește? Da, inaugurația. Au trebuit să mă inmeng, este mai ce în cauci general, meg naha gau. Inaugurația în petca partadir general masnac cel. E vezi, asta este numem. Merg pe tuțean recavarin. Aveli la aftech când este asta, ni protocole, ca în Turcia, pe tuțean protocole, nu este cel. E sim când zel hamar normal, vor gândi că Turcia e naha gai inaugurația în, rusa asta e naha gai inaugurația în, normal ce ori E doar miliardaur dolari, ne dăm testa ca în șerzană să unem, că de aici ce putem gândi, e în vorbire de seama în pache la voșmi, stați la sparta evoluțiunii și anum, Azerbejdjanii, Tevu, Tigun, Kangnaț, Asma, Lavena, nu mișor anume, zene, catma, e de aici inaugurația în general normală. Da, Turcia e pagă, mete ce am scalvum, naha gane, naura cinci arcume, năstețel, varșa pe tine. Iscalevi, că e nouă, naha gane. Aliev kine naha gai kine, ierevite. Te poh naha gai. Ima hai rusakan ha aberiționere. Ai Durs gal hapkis, ies concret hartsem dars. Durs gal hapkis te durs chgal Paul Marokyan. Cam net Azerbaijan kan savani tarber hatvasnerits, Tsunikits, Tavushits et khntrarvits hatvasnerum kan rusakan miavorner. Drans berer Azerbaijan ish rusakan miavorner. Che, ov a berel miavorner. Yes, ba chem asum. Ho asel drans berer razmabaza. Rusnere tegakan shadi lsek, rusnere kangnatsen. Hay turkakan savmani yerkankov. Եվ հայ իրանական սահմանի երկայնքով։ Ես բանակում ծառայած մարդ եմ, ծառայել եմ Ագարակում, Մեղրի, այնտեղից գնացել եմ դեպի Դիրքեր, դեպի Ենկոմեր, Ենկոմեր ու Ենկոմեր։ Այդտեղ ես ամեն օր տեսել եմ ռուսական այդ ուղեկալը, զաստավները, հա, հա, ուղեկալները։ Արաքսի երկայնքով։ Այդ երկու տեղում են իրանք կանգնած։ Մնացած տեղերում ես չգիտեմ, այդ ինչ խմբեր են, ինչ են կանգնում, ինչ են արել, ես չգիտեմ։ Օրինակ ոսկե պարի մոտ կան կանգնած։ Գիտեմ։ Բայց ինչի՞ հիմա վրա են գնացել կանգնել։ Դա Հայաստանը նրանց հրավիրա, որ ինչ անեն այդտեղ։ Հենց դուք ինձ տակ, ես իրավաբան եմ։ Հենց տակ հիմքը, ես կասեմ պարտավորությունները կատարում են թե չեն կատարում։ Ասենք խոսալով չի, Ղարաբաղում չեն կատարել։ Ավելին ասեմ, երբ որ հարցակում ա եղել մեր տարածքների վրա, մինչև այդ Ռդն հայտարարել է, որ կարմիր գիծ է Հայաստանի սահմանները պետական։ Այդտեղ էլ որ ռեակցիա չեն տվել, եւ հարցը բացվել է, որ բա դե դելիմիտացիա արեք, որ իմանանք բան, այդտեղ էլ ես կարծում եմ, որ իրենք պարտավորությունները չեն կատարել։ Որտեղ չեն կատարել, ես ասում եմ, որ չեն կատարել։ Բայց բաներ կա, որ անհասկանալի է։ Պարոն Մարոկյան, ոչ կարող ենք գնանք խորհրդարան, կանենք, ասենք, մենք չգիտենք ինչ իրավական հիմքով են ռուսները այդտեղ։ Տեսեք, եթե Ադրբեջան ռազմական հարցակումների պարագայում ընդունում ենք, որ չեն կատարել Հայաստանի անվտանգությունը ապահովելու իրենց պարտավորությունը, ռուսական ռազմաբազան 11 թվի պայմանագրով նման պարտավորություն ստանձնել է, հա, եւ Վլադիմիր Պուտինը եկել էր Գյումրի եւ այլն։ Թուրքիայի հարցակման դեպքում դուք ինչ, այ ինչի՞ց եք վստահ, որ այդ 5000 անոց հոգի լավագույն դեպքում, հա, այդ ռազմաբազան կներեք։ Կատարելու է Հայաստանի պաշտպանությունը, այսինքն Թուրքիայի դեմ Ռուսաստանը հանում ես Պատերազմի մեջ չեմ։ Ես ոչ թե վստահ եմ, այլ ես փաստ չունեմ ձեր ասածը վիճարկելու։ Չէ, մենք ունենք փաստ, Ադրբեջանի հարցակման դեպքում չեն կարող։ Բայց իրենք Ադրբեջանի հարցակման վերաբերյալ ձեր նկատմամբ պարտավորություն չունեն։ Բազայի մասով ստանձնած։ Ռազմաբազան 11 թվի պայմանագրով։ Թող ուրեմն մերոնք, մեր ներկայացնել գնան նստեն այս հարցերը բացեն։ Նայեք, նայեք։ Մենք քննարկում ենք հայ-թուրքական սահման, չէ՞։ Հա։ Եվ քննարկում ենք ինչ որ լղոզած բան, որտեղ մենք ինքներս մեր համար խնդրեմ ենք առաջացրել, ինչու որտեղ այդ մենք ենք չէ համաձայնվել որ մեր սահմանը դելիմիտացված չի։ Մենք որ համաձայնվել ենք որ դելիմիտացված չի։ Դրանից հետո մեր երկրումա չէ ասվել որ մենք կադաստրի թուղթ չունենք, մեր սահմանը դելիմիտացված չի։ Հետո Հապկին ենք հարցնում որն է մեր սահմանը։ Մենք պետքա դնենք այդ քարտեզը ռուսների առաջ, Հապկի առաջ ու ասենք սա է մեր սահմանը։ Ես գծերով այս սահմանը դու պարտավորություն կրում ես, պաշտպանում ես թե չէ։ Խոսակցությունները պետք է այս ձևով վարել, ոչ թե մամուլի ասուլիսներով, բարես սեկրետարների հայտարարություններով։ Հասկանում եք, այդ խոսակցության այդ հատվածը թերակատարված է, լավ, եթե չի վարվել, բայց այն ձևով չի վարվում, ոնց որ ես կուզենայի, որ վարվեր։ Եվ եթե դա անենք, այդ ամեն ինչը սպառենք, ես կգամ ձեր հարցերին։
Բայց ես չեմ տեսնում, որ մենք դա սպառել ենք։ Մեկ, երկրորդը։ Ես չեմ տեսնում, որ մենք պրոբլեմներից պետքա փախչենք, մենք պետքա պրոբլեմներին առերեսվենք, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը։ Հիմա մենք պրոբլեմ ունենք հապկում, չէ՞։ Մենք ինչ ենք անում, հապկը բոյկոտում ենք։ Եվ ես գտնում եմ, որ լավ, մի տարի հարստալուց հետո հիմա պետք է հապկ ուղարկել ՌԴ գլխավոր շտաբի, այնպես որ հետական միության գլխավոր շտաբի քարտեզը ու ասել հապ ջան, հեսա մեր քարտեզը։ Ոչ թե իրան հարցնել, թե որն են մեր սահմանները, որ ինքնեն ասի, դե դուք գնացեք ճշտեք, եկեք ինձ ասեք։ Մենք այնքան հարց տվեցինք, ինքը մեր հարցից օգտվեց իրենք հավաքական։ Ուրիշ բան ասեմ, ես տեսա մեր մամուլում բանկա, որ հապ կանթան պետությունները զորավարություն են իրականացնում Ադրբեջանի հետ։ Եվ սկսվում է բան, որ բա ինչի է կանում, բա մենք իրենց հետ հրաժարվել ենք, չէ՞, անել։ Դրանից հետո մենք կարող ենք ասենք, դու ինչի ես մյուսների հետ անում։ Իմաստը։ Նույն ասում ենք հապկից դուրս գանք, թե մնանք։ Հայաստանը, որ հապկից դուրս գա, ի՞նչ է ստանում։ Ի՞նչ է կորցնում։ Ի՞նչ է կորցնումը, կարող է լինել մեր վրա հարցակում։ Դե եղել է, ինչ կան։ Եղել է, եղել է, բայց դուք օրինակ կարող եք մի հատ գյուղ քաղաք, մարզ ասեք, որ գրավել են։ Դե Ադրբեջանը հենց եղել է։ Ադրբեջանն ասում է, Ադրբեջանն ասում է։ Առաջ գնացել է։ Հայեր ասում են, օկուպացրել եք, օկուպացրել եք, օկուպացրել եք, ոչ մի գյուղ չեմ օկուպացրել։ Ոչ մի հատ բնակավայր, իսկ դուք բնակավայրերս հապկի առավելություն չենք տեսել, ուղղակի չգիտենք այդ։ Նայեք, հիմա որ ձեր ոդքը չի ցավում, ես երկար քայլում եմ, դրանից չի ցավում։ Դուք քայլում եք, ոդքը չի ցավում։ Հենց ոդքը ցավում է, իմանում ես տեղ է, հիմա մենք չգիտենք ինչ կլինի։ Դե մայ մեզ ես ասում, հաշվարկ կա դուրս գալու տակ։ Թող հաշվարկան են մեզ ներկայացնեն, ասենք հա բայց ինչ անպայման դուսա։ Օրինակ Ֆրանսիայի հետ, Հայաստանի, Եվրամիության երկրների տարբեր այդ երկում ձևաչափերով անվտանգային ռազմական գործակցությունը ձեր գնահատմամբ։ Ինչ որ չափով այլընտրանք չի այդ, որ ասում եք հաշվարկա, ես ենթադրում եմ դուք այլընտրանքի մասին։ Այո, այլընտրանքի մասին եմ խոսում ես միանշանակ, եւ ես ուզում եմ ասել, որ մեր տարածաշրջանում Հայաստանի Հանրապետության անվտանգության համատեքստում ձեր թվարկած երկրները չեն կարող կատարել այնքան պարտավորություններ, որի ասենք 50%-ը կարող է կատարել ՀԱՊԿ-ը, բայց ՀԱՊԿ-եք ասեմ, հա Ռուսաստանի մասն է խոսքը։ Դուք հիմա Ռուսաստանի մասն եք խոսքը, որովհետև ես գիտեմ, որ դուք չեք կարծում, թե Ուզբեկստանից գալու են մեզ պաշտպանել։ Դե օրենքով պարտավոր են, հա։ Դե օրենքով, բայց մենք էլ բերեք անկեսնենք, ասենք որ ՀԱՊԿ-ի անդամ ենք դարձել Ռուսաստանի համար, մենք ասենք Ուզբեկստանի համար չենք դարձել, կամ Բելարուսի, էլի պետք է իրեն իրենց անունով կոչել։ Այդ ՀԱՊԿ-ից դուրս գալը թե կախված լիներ Ուզբեկստանի հետ մեր հարաբերությունների, մենք կարող ավագուց դուրս եկած լինեինք։ Եկեք անկեղծ լինենք, ասենք մենք ՀԱՊԿ-ի անդամ ենք, Ռուսաստանի Դաշնության, այն ժամանակ Ռուսաստանի Դաշնության հրավերով, հորդորով։ Մենք ՀԱՊԿ-ի անդամ չենք բանի, Տաջիկստանի եւ Ղարաբաղի։ Դա էլի մեր ԱՊՀ գործընկերներն են, բայց ուզում եմ ասեմ, մի հատ դիտարկենք, որը ինչ նշանակություն ունի Հայաստանի, Հայաստանի տնտեսության համար, մեր հարաբերությունների համար։ Այսինքն Ֆրանսիա, Անդկաստան դրանք չեն կարողանալ ավելին Հայաստանի անվտանգության համար, քան Ռուսաստանը կարող է։ Միանշանակ։ Իսկ անում է Ռուսաստանը։ Չի անում։ Ինչո՞ւ։ Հազար ու մի պատճառ ունի։ Օրինակ Փաշինյանը ասել է, մենք մեղք չունենք։ Ես չեմ կարող իրենց տեղ իրենց պատճառները բան անեմ, ասեմ, այս սրա համար չեն անում, բան ես ուրիշ գծի մեջ եմ։ Անգամ ես չեմ ուզում ասենք, որ մենք քննարկենք, որ դե պատերազմի մեջ է դրա համար։ Պետքա կատարի։ Եվ պետքա կատարին, պետքա լինի մեր համատեղ աշխատանքի արդյունք։ Ձեր գնահատմամբ Փաշինյանը, որ թեզն է, որ մենք սխալ բան չենք արել Ռուսաստանի հանդեպ, իսկ դուք լսել եք, որ Վլադիմիր Պուտինը մի անգամ ասի, որ մենք Ռուսաստանի հանդեպ սխալ բան ենք արել։ Ես չեմ լսել։ Այդ թեզը որտեղից է, որ մենք սխալ բաներ ենք արել Ռուսաստանի հանդեպ։ Դե Փաշինյանը այդ հարցը բարձրացնում է այն համատեքստում, որ մենք ձեր նկատմամբ վատ բան չենք կարել։ Ինչու՞ դուք ձեր պարտավորությունը չկա։ Ինքը ասում է, պարտավորություն չկա, որ մենք չենք կատարել, բայց հակառակ պարագայում կարող ենք ասել, որ կա։ Հիմա այդ հարցը։ Ուզում եմ ասի, մեղքը մեզնից չի, էլի, մենք չենք։ Այդ հարցը մենք կարող ենք պատրաստ ենք նստենք իրենց հետ քննարկենք։ Մենք պատրաստ չենք։ Ինչի՞ որտե՞, մենք խուսափում ենք բոլոր տեսակի այդ հանդիպումներից։ Այն ինչու է խուսափում։ Չգիտեմ։ Ես կարծում եմ, մենք չպետք է խուսափենք։ Օրինակ հիմա ԱՊՀ ԱԳ նախարարների հանդիպում է տեղի ունենում, Բայրամովը գնացել է, մենք չենք մասնակցում։ Ինչու՞։ Ահա մեկը բացատրել, մենք ինչու՞ չենք մասնակցում ԱՊՀ փոխնախարարի մակարդակով, կարծեմ թե։ Չէ, մենք ներ նախարարներ են գնում։ Ներ նախարարներ են գնում։ Եվ դա էլի մեր այդ սարեցման քաղաքականության համատեքստն է, բայց սա արդեն ՀԱՊԿ-ը չի։
Սա ԱՊՀ-ն է։ Եթե վարչապետը ԱՊՀ գագաթնաժողովին մասնակցում է դեկտեմբերին, հիմա արտգործնախարարը ինչի՞ մասնակցում։ Հասկանում եք, մեր որևէ գործողություն տրամաբանություն չունի։ Տրամաբանական գիծ կապ չկա։ Մենքը սարրացում են այստեղ հարաբերությունները, որ ուրիշ տեղերից։ Բայց սարրացնում են դեկտեմբերին ինչի՞ չեն գնացել։ Ուրեմն, նայեք, այդ սարրացման արդյունքում դուք ուրիշ տեղից տանում եք $5, օրինակ եմ էլի ասում։ Բայց դրա արդյունքում ստանում եք $5,000 վնաս, որն է ավելի բան, կշերտի վրա որ դնեք, ոնց է։ Ասենք, մեկը դա չափում է, թե չէ։ Թե էմոցիա, էմոցիա է։ Եկ էմոցիաներով ես հիմա պետք է բնակվեի բանում, չգիտեմ։ Լոնդոնում ես ցույցում եք դուք այնտեղ կսիրեք Լոնդոնը։ Վանաձորում պետք է բնակվի։ Բայց ուզում ասեմ, էմոցիայով չի լի դա։ Լավ, իսկ 4 գյուղերի թեմա ոնց լուծել։ Այ վարչապետը ասում էր պատմական եւ իրական հայրենիքները պետք է համանազատում իրականացնեն։ Դուք ձեր հերացման, այսպես պատճառաբանությունների մեջ դրել եք նաեւ Ադրբեջանի հետ հարաբերությունների հարցը։ Նայեք, մենք գնում ենք միակողմանի զիջումների եւ դա նոր բան չի։ Մենք երկար ժամանակ միակողմանի քայլեր ենք անում։ Եվ սա մասին շատ ենք խոսել կառավարությունում, եւ ես միշտ ասել եմ, որ չպետք է անենք։ Կամ ասենք, լավ, մի անգամ արեցինք, արդյունքը վատնա։ Երկու անգամ արեցինք, արդյունքը վատնա։ Երրորդ անգամ արեցինք, արդյունքը վատնա։ Չորրորդ անգամ արեցինք, արդյունքը վատնա։ Ասենք, բանը ականապատ քարտեզները տրամադրում Հայաստանը, Ադրբեջանը, Ադրբեջանի ԱԳՆ-ն դատապարտող հաթաթատվող հայտարարությամբ պատասխանում։ Շնորհակալություն է չկա մարդկային գոն, էլի, բայց լա դա մարդկային իմաստին չխոսքը։ Հայաստանը ոչ մի բան չի ստացել եւ չի ստանում միակողմանի զիջումներից։ Իսկ միակողմանի զիջումները սպառում են, բանկրոտի են ենթարկում Հայաստանի Հանրապետության բանակցային ֆոնդը։ Նայեք, բանակցային ֆոնդում ինչ որ բաներ ունես, որ դիտի 10 դեմը բան ստանաս։ Ինքն էլ ունի ինչ որ բաներ եւ ինքը մեծացնում է իր ֆոնդը։ Իր ֆոնդը շատ մեծ է։ Ինքը ռազմագերիներ ունի, գրաված տարածքներ ունի։ Ինչ ասես ունի բանակցային ֆոնդում։ Դու բան չուն, դու սպառել ես, սպառելով գնացել ես։ Հասել ես մի հատ դրվագի, որ դրա տակ մնացել է բանը։ Այդ 4 գյուղերի պատմությունը, հա։ Հիմա 4 գյուղերից մենք կարող ենք դուրս գալ մի դեպքում, եթե Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանի Հանրապետությունը փոխադարձաբար ճանաչեն խորհրդային միության որևէ քարտեզ, որի համաձայն սահմանագիծը, պետական սահմանը անցնում է այնտեղով, որտեղից այդ գյուղերը ընկնում են դեպի Ադրբեջանի տարածք։ Հետևաբար Հայաստանը ժաման է տալիս իր զորքերին սահմանազատման համատեքստում դուրս է գալիս այդ տեղից, որ ոչ թե օկուպացրել է, այլ սահմանազատման համատեքստում է սա։ Եվ այդ պարագայում, այդ քարտեզի եւ այդ գծի հիման վրա Ադրբեջանը պետքա դուրս գա մնացած բոլոր տեղերից։ Հիմա Ադրբեջանն ի՞նչ անում, ասում է, ես որևէ քարտեզ հիմա չեմ ճանաչում, չբերեք քարտեզ, չկա քարտեզ։ Դուք էս 4 գյուղերից դուրս եկեք, միակողմանի, սա չենք քննարկում։ Հետո կգաք մնացած բաները կխոսենք, իսկ հետո մնացած բաները լինելու է անկլավների թեման, հետո լինելու է անկլավների ճանապարհների թեման, հետո անկլավները ադրբեջանցիների վերաբնակեցման թեման, հետո նորից առաջացալու իրենց պատկերացած Զանգեզուրի, Սունիքի, անոնց ուզում եք դրեք, այդ իրենց պանջած միջանցքային տրամաբանությունը, որը օրակարգից դուրս չի գալիս։ Եվ այս պարագայում ես հարց ունեմ, եթե մենք այդ 4 գյուղերը առանց որևէ հիմքի, հիմք չկա, որ մենք այդպես դուրս գանք։ Դուրս գանք, զուտ մեր իմանալ, մեր ասելով, որ միակողմանի մենք ճանաչում ենք, որ դա Ադրբեջանինն է, ու դուրս են գալիս։ Հետո ինչի դիմացա Ադրբեջանը դուրս գալու Սոտ Խոզնավարի գրաված տարածքներից, Սև լճի գրաված տարածքից, հենց նույն Տավուշի մարզի Ջրամբարի, Վարելահողերի գրաված այդ տարածքներից, այդ 31 գյուղերի Ջերմուկի, ինչի՞ համար ադրես։ Որ ասում եք հիմք չկա, Հայաստանի իշխանությունները այս օրերին մի հարց են հնչեցնում, որը իրենց եւ այլ գործիչների բառապաշարում բավականին պոպուլյար է։ Ո՞ր է Բաղանի Սարյումի աղաշը, ոսկե պարայի Խերիմլի, Կզել Հաջի գյուղապետը։ Այ դուք ճանաչում եք գյուղապետին, որովհետեւ սա գյուղապետի հարցը չի։ Սա համանազատման հարց է, համանազատման հարցը միշտ չէ, որ գյուղապետով է քննարկվում, որովհետև այդտեղ գյուղ չկա, որ գյուղապետի հարցը քննարկվի։ Գյուղապետի հարց կարող է քննարկվել, եթե կա գյուղ, այդտեղ գյուղ չկա։ Մենք սկզբից որթեգրել ենք ադրբեջանական նարատիվ, որ դրանք գյուղեր են։ Դրանք գյուղեր են, հարցնում եմ։ Եթե սովետական միության տարիներին 2 հատ տուն ա եղել, 3 հատ տուն ա եղել, 4 հատ տուն ա եղել, այդտեղ 2 ընտանիք ա ապրել, դա գյուղ ա։ Ո՞վ է իրանց ասել, որ գյուղ ա։ Իսկ իրանք ճանաչում են խորհրդային միության ժամանակաշրջանի այդ տեղի գյուղապետին։ Ճանաչում են։
Cam la ուրիշ բան ասեմ, այդ ինչի Ադրբեջանում չեն քննարկում Սև լճի տարածքի դա էլ պետք է լինի պարկ, չէ՞, Սևան ազգային պարկա, չէ՞, Սև լճի տարածքի պարկի տնօրենին ճանաչում են Ադրբեջանում, գիտեն մարդիկ մտել են հայկական տարածք կանգնած են ի՞նչ Սև լճի տարածքի պարկի տնօրեն մանգան, իրանց ինտերյուներում խոսան դրա մասին, բացառված է, տեսել եք Ադրբեջանում որևէ ՀԿ-ի ներկայացուցիչ, որևէ քաղաքական գործիչ, որևէ պաշտոնատար անձ, որ կանգնի ասի SSSS-ը տարածքները հայկական են, պետք է բանանենք տանկ իրանց, տեսել եք, նայեք, ես նույնը սահմանադրության մասին եմ խոսում, երբ որ նոր սահմանադրության ընդունվելու թեման մտավ քննարկման մեջ, ձեր ես եթերում այսպես կոչված վերլուծաբանները փորձագետները ասում են, սա երկուստեք գործընթաց է, Ադրբեջանում էլ են քննարկում սահմանադրությունը փոխելու հարց, եւ ձեր եթերում ստում էին հազարավոր մարդկանց, կապում էին Ադրբեջանում որևէ սահմանության փոփոխության հարց չի քննարկվել, չի քննարկվում ու երևի չէլ քննարկվելու, բայց մեր մոտ մեզանում այդ սուտը տարածվել է, որի փթե ժողովուրդ ջան հայլայն պետք է լինի, հայաստանի իր ցանկությունն ասես, բայց մարդը եկել է եթեր ասում է այնտեղ քննարկում են, քննարկում են որ փոխեն, չէ, հա այդ ո՞նց եղավ, որ այդ ասենք էլ դեռ ես չի որ փագա բանա հյուսիսային կորեանա չեն կարողանում տեսնել, քննարկում են թե չեն քննարկում, դա թեմա փակվեց, ո՞նց հասկանում, թեման հարցը թեման փակվելը չի, հարցը այս խոսակցություններն է, որ ասենք այս խոսակցությունը ինչի մասին է, հիմա Ադրբեջանում փնտրում են Ջերմուկի այդ վերևի տարածքների գյուղապետին, մանեն գալի, իրանք գիտեն չէ՞ որ հայկական հողեր են մտել գրավել, մանեն գալի այդ գյուղապետերին, շնորհակալ եմ հարցազրույցի համար պարոն Մարոքյան, ես էլ շնորհակալ, Factor TV-ում հյուրընկալել ենք Էդմոն Մարոքյանին.